Բարելույթ ժողովուրդ ջան, 300 ցեղասպանության 111-րդ տարելիցներ եւ նայեք հանրային հեռուստաընկերությունը ինչ նյութ է տեղադրել։ 1.5 միլիոնը կարող է լինել ոչ միայն կոտորածների, այլև սովի եւ համաճարակների զոհերի թիվը։ Նա հյուր են հրավիրել, այդ հյուրի հետ խոսում են, հյուրի խոսքից էս մեջբերումն են արել, որ 1.5 միլիոնը, այսինքն հա, մարդիկ սովիել են մատնվել, անապատներում զոհվել են, մահացել են, տարբեր հիվանդություններից, բռնաբարություններ, ինչ ասես եղել է ցեղասպանության ժամանակ, բայց դա ոնց է եղել, պլանավորված Օսմանյան կայսրության կողմից։ Հիմա ինչ է անում հանրայինը, այսինքն այս իշխանությունը փորձում է մաքրել, սրբել ցեղասպան Թուրքին։ Ես ասում եմ Հայաստանում փափուկ ուժ է գործում, թուրք-ադրբեջանական փափուկ ուժ է գործում, մարդիկ ասում են ադել ալբան։ Հիմա նայեք տեսեք ում են բերել ձեր համար։ Էսով է։ Կարող է պետք է կենտրոնանանք նաև այդ ցանկը փաստարկված հավաքագրելու համար, ունենք թանգարան ցեղասպանության, ամեն ինչ ունենք ցեղասպանության հետ կապված գիտաժողովներ, գրքեր, դոկտորական աշխատանքներ, բայց ամենակարևորը պետք է ունենալ այդ 1.5 միլիոնի ազգանունները, որտեղ, ոնց, ինչ պայմաններում, որպեսզի դա լինի շատ թիրախային։ Մենք այդ խնդիրը տասնյակ տարիներով չենք լուծել։ Հիմա պետք է կենտրոնանանք, հենց իրական Հայաստանը տալիս է այդ հնարավորությունը, նաև ցեղասպանության այդ բաց թողումը դարձնել իրականություն։ Չէ, պարզա, չէ, որ երբ որ ասում ենք 1.5 միլիոն հայա կոտորվել, պետք է 1.5 միլիոն ազգանուն, ինչ-որ արխիվներում մենք կարողանանք հանենք, դնենք, եւ ցեղասպանության։ Սա երկար տարիներ Թուրքիայի պահանջն է, Թուրքիան է այս լոբինգը արել։ Հիմա հնչեց նաև մտավախոց հասկանալու համար ցեղասպանության։ Հիմա սիրելի հայրենակիցներ, այսինքն Քոչարյան Անդրանիկը 2024 թվականին հարցազրույց տվել է եւ ասել է, որ վարչապետը նպատակ ունի։ Սա հենց այնպես հո չի եղել, ժողովուրդ ջան։ Սա պլանավորված է, պլանավորված մեր գլուխները փորձում են լվանալ, փորձում են Հայաստանի ներսում հայ ժողովրդի մտածողության մեջ սրբել ցեղասպանության Թուրքիայի մեղավորության հարցը, սրբել, մաքրել, սպիտակեցնել, անգլերենից եմ թարգմանում, որտեղ անգլերեն լավ բառ կա դրա համար։ Եվ այսօր հանրային հեռուստաընկերություն տեսակն է, թե ես նաև կտեղադրեմ այստեղ, եւ այս ամեն ինչը ժողովուրդ ջան կազմակերպված է, պլանավորված է, սիրելի հայրենակիցներ։ Մեր հիշողությունը մեր ինքնությունն է։ Պաշտպանենք մեր ինքնությունը։ Հունիսի 7-ին մենք ունենք հնարավորություն մեր ինքնությունը պաշտպանելու։ Քվեարկեք մեր օգտին, որպեսզի մենք մեր ինքնությունը կարողանանք պաշտպանել։ Ես փաստաբան եմ եւ փաստերով եմ ձեզ ներկայացնում ամեն բան։ Տարածեք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։